with your back towards the monument, there's another line by the poet Charles that says, to all those whose souls are burning, shining brightly. And then you enter into this monument and the words change into to all those souls that are shining brightly. And the text որում ասում է, որ այս հուշարձանները նվիրված է ռեպրեսիաների զոհերին, բայց սա հայ ժողովրդի նոր վերածննդի համար։ On the other side of the monument, there's a long text, and the main point there is that even though this monument is in the memory of the repressed, it becomes a symbol of the rebirth of the Armenian people. Դա կարող է մի փոքր տարօրինակ թվալ, որտեղ խսան քաղաքական ռեպրեսիաները հայ ժողովրդի համար մասնավոր բան չէին, եւ ընդհանրապես քաղաքական բռնությունը դա թվում է էթնիկական հասցեատեր չունի, բայց ահա այս հուշարձանի հետևում գրված է, որ սա հայ ժողովրդի վերածննդի համար։ That message might seem a bit odd to you because, of course, the political repressions did not have a specific target of a specific ethnic belonging. They did not address the specific ethnicity, but this monument actually makes that common and makes it unique and specifically addresses the Armenian people, hence representing it as the rebirth of the Armenian nation. Մեր հաշվարկներով ընդհանրապես Հայաստանում ռեպրեսված մարդկանց ընդհանուր թվի մեջ Հայաստանում գտնվող այլ էթնիկ մարդիկ, ասորիները, քրդերը, եզդիները, թուրքերը կամ ադրբեջանցիները 20-36%, ընդհանրապես կազմել են մոտ 12%, այսինքն ավելի քիչ քան Հայաստանում այլ ազգի բնակչության տոկոսներ։ Based on our calculations, we know that among all of those that were repressed in Armenia, within them only 12% were belonging to other nationalities such as Assyrians, Kurds, Azeris, and the 12% is a lot more than the overall population of the non-Armenian people living in Armenia. That's why this number is so important. Բայց այս հուշարձանը նրանց կարծիք չի ուզում ընդունել, ասում է սա հայերի համար է, սա բոլոր բռնադատվածների համար չի։ Եվ ես ուզում եմ ասել, որ հայ ժողովրդի ընկալման մեջ խսան ռեպրեսիաները իսկապես դիտվում են որպես հայ ժողովրդի ցեղասպանության նոր տեսակ։ But this monument, as we can see, does not really accept the non-Armenians that were repressed, even those living within the Armenian region. So this is specifically commemorating the Armenians that were victims of the repressions. And I would like to highlight the fact that within the Armenian mentality and our worldview, we're looking at this political repressions as in a way a new way of the Armenian genocide. Եվ ես պետք է այստեղ հիմա փորձեմ ձեզ ցույցտալ, որ այս որոշ ճշմարտություն կա, որ ցեղասպանության փաստը դարձել է որոշ գործոն հայկական ռեպրեսիաների եւ հայաստանյան ռեպրեսիաների դեմ։ My goal today to show you is that there is actual logical reasoning behind that, because the Armenian genocide did play its role within the political repressions that happened in Armenia during the Soviet Union. Նախքան դրան անցնել, այլևս հիշեցնեմ, արդեն այսօր շատ ասված, այս հուշարձանի հեղինակը Ջիմ Թորոսյանն էր, եւ Ջիմ Թորոսյանի հայրը Պետիկ Թորոսյանը գնդակահարվել էր 37 թվականին որպես քաղաքական հետապնդման զոհ։ I know we talked about this today already, but I would like to highlight one more time that the architect of this monument is Jim Torosyan, whose father, Bedik Torosyan, was a victim of the repressions in 1937 because he was being he was part of the number of people who became the victims of the repression. Ես պետք է ասեմ Պետիկ Թորոսյանը վանեցի էր։ Պետիկ Թորոսյանը այդ ժամանակ Հայաստանի գլխավոր դատախազն էր։ Եվ Պետիկ Թորոսյանի ստորագրությամբ մինչև 36 թվականի մայիսի 22-ից սկսած մինչև իր ձերբակալությունը Պետիկ Թորոսյանի ստորագրությունն է բոլոր քաղբանտարկյալների ձերբակալության հրամանների տակ։ It is important to mention that Bedik actually had a high role within the government at the time. So starting from 1936, early May, his signature is the one that appears on all of the documents about the arrest of those that were repressed.
Տարօրինակի կերպով Պետիկ Թուրոսյանի ստորագրությունն է նաև Հայաստանի գլխավոր դատավորի ձերբակալության Գալիկյան Հրանտի, որը նույնպես վանեցի էր եւ Վանում եղել էր Պետիկ Թուրոսյանի ուսուցիչը։ Petik originally was from Van, and it's worth mentioning that his signature also appears on another important document, on the arrest of the head judge, Davtyan Hrant, who was also Galikyan Hrant, who was also originally from Van, and he used to be Petik's teacher. Եվ առհասարակ վանեցիները 30-37 թվի ձերբակալվածների մեջ շատ մեծ տոկոս էին կազմում եւ լրացուցիչ հիշեցնեմ, որ վանեցի էր նաեւ Ախասի Խանջյանը, որով ըստ էության կարելի ասել սկսվել էին պիկը հայկական ռեպրեսիաների 30-ական թվականների։ Overall, the number of those who were repressed and who were among Van was really high from the years of 1937 and 1938. And Aghasi Khanjan himself also was from Van, and it's worth mentioning that during his time was actually the peak of the Soviet repressions against Armenians. Առաջ գնալով ասեմ, որ 49 թվի աքսորը, որի ամսաթիվը հիմք է հանդիսացել այս հուշարձանի այցելության եւ Հայաստանում բռնադատվածների մասին օրենքի հրամանը, որով այդ աքսորը կազմակերպվել է, իր մեջ պարունակում է երկու գլխավոր կոդային բառ՝ նախկին թուրքահպատակներ եւ դաշնակներ։ The year 1949 is a prominent year because we also go back to that year, and that's the connection that we build among the repressions and this monument that we come to visit every year. The policy about the arrest that was ruled had two key terms in there. One was people who were prior under the rule of the Turks, and people who were part of the Dashnak Tutun political party. Նախկին թուրքահպատակը հայի համար այդ տարիներին բնականաբար ցեղասպանությունից փրկված եւ Կովկաս անցած մարդիկ էին եւ նրանք ժառանգները, որոնք ծնվել էին արդեն խորհրդային միությունում, նրանք չգիտեին, թե իրենց աքսորի հրամանում ինչ է գրված եւ չգիտեին, որ իրենց աքսորել են որպես նախկին թուրքահպատակ։ So those who were prior colonized by the Turks were actually the people who had deported to Turkey, or the ancestors of those who had run away from the genocide. So appearing here in the Armenia and seeing those policies, most of them had no idea why are they being arrested, why are they being specifically targeted for this. Այսօր խոսվեց, որ ԽՍՀՄ-ում դիմում գրելու իրավունքներ շատ կար, այո, այս աքսորվածները աքսորավայրից սկսեցին բազմաթիվ դիմումներ գրել Կրեմլ, Մոսկվային, Ժդանովին, ով ում ազգանունը գիտեր, այդ թվում Միկոյանին, ով ումից ինչ հույս ուներ կամ ինչ ասում էին, եւ այդ դիմումներում հարցնում էին, թե իրենց ինչու են աքսորել, որտեղ շատ ուշ իմացան, որ իրենց աքսորել են որպես նախկին թուրքահպատակ։ During the conference today, we also talked a lot about the writing of the complaints and the letters to the government, and this is something that started even during this time too. So most of these people that were being arrested, they would write letters to anyone they knew, to Kremlin, to Mikoyan, anyone that they thought could spare some sort of hope of helping them out. And the main content of the letters was partially just asking, why are we being arrested? Because clearly they had no idea why they were being targeted. Իհարկե բոլորը չէ, որ նախկին թուրքահպատակներ էին եւ ԽՍՀՄ-ում նաեւ սա հաշվի էր առնված եւ այն մարդկանց ուզում էին մասնավոր նախկին թուրքահպատակ պահել, նրանց տարան հիմնականում այլ տարածք, իսկ Հայաստան աքսորված նախկին թուրքահպատակները եւ դաշնակներին տարան Ալթայի երկրամաս։ Of course, not all of the repressed were those who were previously quote-unquote colonized by Turkey, and eventually these people that were arrested were being separated based on their origin. So those that were the descendants of the Armenian genocide who had moved here were separated, and those who were actually the locals living here were mostly deported to the regions of the Altai. Նախկին թուրքահպատակ պահած աքսորականներին ի վերջո տվեցին ինքնության թղթեր, որտեղ գրվեց, որ նրանք թուրք են։ Previously, all those who were colonized by the Turkey and they didn't have identity documents, they were given identity documents finally.
Սա աքսորականների հիշողություններում շատ կարևոր դեր խաղացած մի գործոն էր, որովհետև իրենք բոլորը, բացառապես բոլորը, ցեղասպանության զոհեր եւ նրանց ժառանգներն էին եւ շատ ըմբոստանում էին թուրք բառի դեմ, իրենց ինքնության նկատմամբ. This played a very crucial role in the memory of all those who were exiled. Why? Because all of them were from the genocide. They were victims of the genocides, either they themselves or their family members. That is why, having anything related with the word Turk, they rebelled and opposed against it severely. Մինչև այսօր խսեմ բռնությունների ենթարկվածների մասին տեղեկությունների շտեմարաններում դուք կարող եք հանդիպել տասնյակ եւ հարյուրավոր Եվորքյաններ, Արաքելյաններ, Վարդանյաններ, Ալեքսանյաններ, որոնց անվան դիմաց գրված է, որ իրենք աքսորվել են ազգության պատճառով եւ իրենց ազգությունը թուրք է. Nowadays, in the database that we have about all those who have been exiled because of the USSR repressions, many of them have surnames such as Gevorkyan, Vartanyan, Alexanyan, and Arakelian. And next to the reason why they were exiled, it is mentioned because of their nationality, which was Turkish. Բայց այսօրվա իմ ասելիք սրա մասին չի, սա ընդհանուր տեղեկություն է, որ վերադառնամ բուն ասելիքից. Այս բուն ասելիքս նա է, որ 21 թվականից սկսած ըստ էության, երբ որ նոթերը սկսում ենք նայել, 21 թվականից սկսած նրանց գործերը կան արտակարգ հանձնաժողովների, ճեկիցների, հետապնդումներից հետո եւ այլն։ Մենք տեսնում ենք, որ թուրքահայության խնդիրը մշտապես գործոն է եղել հայաստանյան եւ ԽՍՀՄ քաղաքականության մեջ։ That is not the main point I would like to discuss today. That is just for general information. My main topic will be the following. Starting from year 21, the documents and the cases that we can see, and there are quite a few of them. We can see there that this Turkish-Armenian factor has been analyzed by many Supreme Councils, and we notice that there are documents that they were repressed by the USSR and Armenian policy. They are related to the policy of the Soviet and Armenia. Սա չի նշանակում, որ թուրքահայերը քանակապես ավելի շատ զոհեր են տվել քաղաքական բռնություններում, քան արևելահայերը։ Այդպես չի, բայց սա նշանակում է առնվազն, որ թուրքահայերի նկատմամբ կամ արևմտահայերի նկատմամբ եղել է որոշակի քաղաքական մոտեցում։ This totally does not mean that Turkish Armenians had more victims or more victims of the genocide, not at all. But what this means is that yes, the Western Armenians did have a special treatment, different. Երբ որ նայում ենք 21 թվականների բռնությունների տեղերը, շատ շեշտված են այսօրվա Թալինի, Շիրակի, Ագրացան դաշտի, հատկապես գաղթական կամ փախստական բնակության վայրերը։ Whenever we look at the locations where the repressions took place in 1921, we clearly see a special emphasis on the areas where many refugees and migrants lived, such as Tallinn, Shirak, and the Ararat Valley. 37 թվականին առաջին էթնիկական հասցեական աքսորը եղավ Հայաստանից, 36 դեկտեմբերին էր այդ որոշումը ընդունված, իրականացված 37 թվականին, այդ հրամանում գրված էր սահմանները վտանգավոր տարրերից ազատելու մաքրելու նպատակով։ In 36, in December, a decision was made about the ethnic exile from the borders of Armenia. This was the first time that occurred in 1937. And in that order, we see it written that the borders of Armenia should be cleansed from dangerous elements. Ամբողջ խնդիրը նրանն էր, որ դրանք այն տարիներն էին, երբ որ Թուրքիան բոլոր ձևերով փորձում էր իրեն բաժին հասած սահմաններից հայերի բնակության տարածքը մաքսիմալ հեռացնել։ Ալեքսանդրեթի սանջակում ֆրանսիացիներից անդադ պահանջում էր կիլիկահայ փախստականներին 60 կիլոմետրից մոտ թույլ չտալ բնակվել։ These were the years. The issue was the following. Turkey did everything they could to make sure that they pushed Armenians far from their borders. From the French, he was requesting that the Salican Armenians were pushed back at least 60 kilometers from the borders.
29 թվականին, երբ որ համահայկական հիմնադրամի տնօրեն դարձավ Գյուլբենկյանը, որի ֆոնդի ֆինանսական աջակցության մենք հիմա իսկ գիտաժողովն ենք անում, Գյուլբենկյանը առաջարկեց Հունաստան-Սիրիա ճանապարհի երկաթգծի վրա հայ փախստականների համար փոքր քաղաքներ կառուցել եւ աշխատանքի հեռանկար ապահովել։ Եվ Թուրքիան դրա դիմաց շատ մեծ աղմուկ բարձրացրեց եւ Ստալինի միջոցով կարողացավ հասնել նրան, որ այստեղ Խանջյանը բարձրաձայն հայտարարի, որ այդ ծրագիրը իրենց եղբայր թուրքերի դեմ է։ In year 29, when the director of Plenary Foundation, the director became Gulbenkian. By the way, thanks to their foundation, we can organize this Congress today. It is through their means. He proposed that there be a road built between Greece and Syria, on the road of which refugees and migrants, they would have small cities, they would have employment opportunities. However, Turkey was not happy with this, and through Stalin, he made sure that this not happen. And it was after this that Khanjan announced that this initiative was totally against our brother Turkey. 23 թվականին հրատերակվեց Հայաստանի գործկոմի նախագահի տեղակալ շատ ակտիվ Արտաշես Կարինյանի հոդվածը, որով նա խոսում էր այն մասին, որ հարկավոր է Հայաստանը ազատել 300,000 գաղթականներից եւ ցրել նրանց Ռուսաստանում մեկ, որ այդ գաղթականների առկայությունը Հայաստանում իլյուզիոն եւ ռոմանտիկ գաղափարներ է ծնում հայերի միասնականության եւ հայրենիքների մասին։ It was in year 1923 when the Deputy Secretary of the Central Committee, Artashes Karinian, had an article in which he wrote about the 300,000 migrants who lived in this region. He believed that they should be scattered all around the country because their existence gave birth to the advent of romantic ideas which were against reunification and against the ideology of having their motherland. Այդ հայրենիքի մասին ամենաթույլ ակնարկն անգամ 30-ական թվականներին հատկապես գրողների, պրոլետ գրողների միջավայրում շատ ինտենսիվ դատապարտում էր եւ շատ գրողներ օրինակ Թոթովենցը այդ թվում համարվում էր, որ կարոտներ հայրենիքի կարոտների երգիչը, որը անթույլատրելի է խորհրդային Հայաստանում։ Even the weakest notion, anything about the homeland back then, the weakest notion in the 30s, even among the proletarian writers, were severely condemned. For example, Totoven said, "Hayreniki Karot," which is the desire, the nostalgia I have towards my homeland. Even these words had not been accepted by the leaders of the country. 37 թվականին Հայաստանի կենտրոնը մի զեկուցակիր գրեց ԽՍՀՄ կենտրոնին, թե ինչով է պայմանավորված հայկական նացիոնալիզմը եւ ինչն է վտանգավոր թվում է սպահին Հայաստանի քաղաքական իշխանություններին։ In year 37, the Central Committee of Armenia sent a letter to the Soviet Central Committee where he explained how is nationalism dangerous for the authorities of the Soviet back then. Եվ կենտրոնը զեկուցակիրը գրում, իր զեկուցագրում գրում է, որ հայկական նացիոնալիզմի հիմքում արևմտահայ գաղթականների մեծ թվի 300,000 մարդու առկայությունն է Հայաստանում, որ հայերը արտասահմանում շատ մարդիկ ունեն եւ շատ ընտանիքներ կապեր ունեն այդ ընտանիքների հետ եւ կան այստեղ ցանցեր, այդ թվում օրինակ հոգը, այ օգնության կոմիտեն, որի նախագահի շրջանմարդեն ձերբակալված էր, որոնք լրացուցիչ աղբյուրներ են ազգայնականության տարածման եւ այլն համար։ Դա շատ ուշագրավ մի փաստաթուղթ է, որը առանձին վերլուծությամբ հրատարակվելու կարիք ունի, բայց որը նորից գալիս հաստատում է, որ Հայաստանում մասնավոր քաղաքական կարևորություն ուներ արևմտահայության խնդիրը։ So the Central Committee writes that the Armenian nationalism is indeed dangerous, especially because of the Western migrants, which were around 300,000, who lived in the area. He mentioned that these migrants had family abroad, they had network, they had friends, and this was especially dangerous. Another network that existed was the HOK, which is Armenian Relief Fund, which was used as HOK in one of the speeches. The director was arrested back then, and he mentioned that this was yet another source of nationalism. Of
Of course, all these documents could be published. It's a very important topic for further publications. But this comes to say that the private policy, this was very dangerous to have connections with the Western Armenians back then. Ես ձեզ շատ չեմ տանջի այս դժվար process-ով, բայց ուզում եմ ամփոփելով ասել, որ այս տեղեկությունները ներկայացնելուց հետո մեր նայած բոլոր գործերում մասնավորապես հրատարակել ենք Վրաստանից մի գործ, որին աքսորելու համար նախապատրաստելիս տասնյակ մարդիկ պատմել են, որ ինքը Արևմտյան Հայաստանից է, այսինքն կարիք կար հիմնավորել, որ ինքը Արևմտյան Հայաստանից է, նախկին թուրքահպատակը, եւ տասնյակ մարդիկ ստորագրում էին այդ թղթերի տակ եւ դրանք կցվում էին մարդկանց գործերին Արևմտահայաստանից լինելը արդեն կարևոր մեղադրանք էր. Of course, I will not take much of your time. This process is not very easy now, but I will summarize. The information that we have collected about these cases, of course, we have published some, especially from Georgia. It states the following, that when preparing a person's case for exile, dozens of people have came as a witness saying that this person is related with Western Armenia. This Turkish Armenian person, so it was very important. Many of them signed stating that they are related. So just having ties with Western Armenian was a good enough case to be exiled. Ցավոք սրտի մենք մտք չունենք ադրբեջանական արխիվներ, իրենք էլ չեն հրատարակում, չեն վերլուծել, կարող ենք ենթադրել միայն մարդկանց բանավոր հիշողություններով լրացնելով ադրբեջանահայ փախստականների մեջ իսկապես ուշագրավ նյութ կա, բայց նրանք տեղյակ չեն իրենց մեղադրանքների ձևակերպումներին. Yes, regarding the oral, unfortunately we don't have access to the Azerbaijani archives, and they themselves do not publish them, they themselves do not analyze them. But what we do have from the oral history is that Azerbaijani refugees, they themselves do not know the accusations why they were exiled. Ես կարծում եմ եւ անդադ գրում եմ այն մասին, որ սրա հիմքում ընկած է Մոսկվայի եւ Կարսի պայմանագրերի համապատասխանաբար 10-րդ եւ 8-րդ կետերը, որոնցով մեկով կրկնում են իրար, որոնցով ասում է, որ Մոսկվա եւ Ռուսաստան եւ Թուրքիա պայմանավորներն է եւ Կարսինը Հայաստան եւ Թուրքիա պայմանագիրն է, որոնցում ասվում է համապատասխանաբար, որ պայմանավորվող կողմերը պարտավորվում են թույլ չտալ իրենց տարածքում դիմացի կողմի պարտավորող մյուս կողմի նկատմամբ որևէ հավակնություն ունեցող խմբի գոյություն. So, I speak about this very often, and I write about this very often. The basis of this all were the agreements between Moscow and Kars, namely points 8 and 10. The first one was Moscow, Russia, and Turkey agreement, and the other one was Kars-Turkey agreement, where it clearly states that the parties must not allow any kind of ambitious gatherings against the other party in one's own borders. Հասկանալի, որ Թուրքիայի նկատմամբ հավակնություն ունեցող խումբը պիտի ընկալվեր Թուրքիայից փախստական հայերը իրենց հայրենիքի վերադառնալու ակնկալիքներով. Of course, it was very obvious that the ambitious group that might be against Turkey would be those refugees that had migrated from Turkey, which had the expectations to return back to their homeland. Եվ համապատասխանաբար իսկապես Կարսի պայմանագրից հետո հայ փախստականների մեջ շնորհեր էին տարածվել, որ 25 տարի հետո ավարտվում է այդ պայմանագիրը եւ իրենք պիտի վերադառնան հայրենիք. And very obviously after the Kars agreement, people were talking about the fact that this agreement was only for 25 years, and after 25 years they would be able to return to their country. Եվ կարծում եմ, որ թեկուզ այդ գաղափարները մարելու համար ԽՍՀՄ այդ 25 տարիում շատ ակտիվ էր, հատկապես այդ հատվածի նկատմամբ բռնությունները, որպեսզի վերացնեին առհասարակ հայրենիքի գաղափարը, հայրենիքը որպես թողած, լքված կամ փախած եւ հեռանկարային տարածք եւ հայրենիքը միայն Հայաստանը համարելու խնդիրը, նկատում եմ Խորհրդային Հայաստան. And
And that is why that even the slightest notions of having a homeland, which we have left behind, which is now orphaned, we are without our homeland, even the slightest notions were very actively repressed during these 25 years. Everything was done during the 25 years to make sure that the Armenians perceived Armenia as the Soviet Armenia, as their one and only homeland. Դարձյալ շատ երկարացնելով, ասում սա նոր շեշտ է մտցնում խսահմ քաղաքական բռնությունների տերմինոլոգիայում, որտեղ մենք սովոր ենք նացիոնալիզմ բառը որպես իբրև ազգային ներքին հարաբերությունների խնդիր դիտարկել, բայց այս կոնկրետ դեպքում տեսնում ենք, որ սա բացառապես արտաքին քաղաքականության հետ կապված խնդիր էր, քողարկված ներքին ռեպրեսիոն տերմինալբանության տակ. This indeed places a totally new repression, new emphasis on the USSR repression terminology. For us, when we speak of nationalism, it usually relates to the internal relationship, internal policies. But in this case, it is more than obvious that it's all about external policy, which is merely under the shadow of repression terminology. Եվ ամենավերջում ասեմ, այստեղ մենք երկու գիրք ենք դրել, մեկը վերաբերում է 49 թվականի աքսորին եւ դրա փաստաթղթերն են, որ կան հնարավոր է հավաքված, այդ թվում կա օրինակ Ադրբեջանի ներքին գործերի նախարարի զեկույցը ԽՍՀՄ ներքին գործերին Ադրբեջանից աքսորված մարդկանց թվի վերաբերյալ, Վրաստանինը, Հայաստանինը եւ Ռուսաստանի արխիվներում գտնողները եւ կա ծավալուն վերլուծություն մասնավորապես 49 թվի աքսորի մասին. And at the end, there are two books here, which you can see. In them, we see about the year 49, where the exile took place. We have a lot of collection of documents about this exile. We see the report there by the Internal Affairs Minister of Azerbaijan, who reports on the number of people exiled. We also have documents relating to Georgia and Armenia. Եվ այս դեպքերը 10 հատ են, մեր գիտաժողովին մասնակից 10 համալսարանների ներկայացուցիչներին խնդրում ենք, որ սա նկատի ունենաք եւ ամեն մի համալսարան եկող իր համալսարանի գրադարանի համար առաջարկում ենք տանել եւ Կատիկեն Ռուբինայի գիրքը իր հոր ճակատագրի մասին, որին Պարսկաստանից 40-ական թվականների օկուպացիայի ժամանակ բերեցին Հայաստանի KGB եւ այստեղից նույնպես աքսորեցին Սիբիր. Just to mention that we have 10 books for the 10 members of our Congress and for the 10 representatives of the 10 universities. Please do take one book to the libraries that you have in your universities. And aside from that, we have a book by Tikin Rubina about his father's story, his father's destiny, and where from Iran in the year 40s, when it was colonized, he was sent to Armenia to see the KGB. Եվ ամենավերջում, արդեն ասեցի, որ այստեղ կան ժառանգներ այր ռեպրեսվածներից, եւ նրանցից ոմանք շարունակում են պայքարել իրենց որոշ իրավունքներ վերականգնելու համար, եւ մենք միշտ իրենց հետ ենք, միշտ միասին ենք, եւ ես ուզում եմ մեր համաժողովի մասնակիցների անունից մաղթել հաջողություն եւ մեր պատրաստակամությունը նրանց գործին օգտակար լինելու. And at the very, very end, here we have members of those families whose parents, whose great-grandparents have been repressed, their heirs, and they are fighting for their rights, they're trying to defend their rights. So I would like to express our willingness, our readiness to support you on behalf of our Congress, support you in anything that you do. We wish you all the best. Շնորհակալ եմ ձեզ այսպես անսովոր պայմաններում գիտական զեկույց լսելու համար. Thank you so much for listening to a scientific article in so very extraordinary conditions.